Միամ էի շատ պատահաման բերանցս դրսերի, որ ինքը Սարսյանցի աղջիկը չի։ Ու քիչ հեռու ասեի, որ Արա դու պատահաման բան չես ասի։ Հա, Արամիկ, պետք էր։ Ես երազում էի դրա մասին, պատկերացնում ես։ Դու իր մասին ես երազում, իսկ ինքը Սևանցու մասին է երազում։ Ոչ, դա տենց չի խափում ես։ Եթե նա մորը տեսնի, երկրից չի մեկնի։ Իսկ այդպես կվտանգվի թե իր կյանքը, թե իմ։ Պատմեք ինձ մորս մասին ու նաև ասեք, որտեղ է հիմա մերս։ Լավ էլի լավ, որ լակոտ չեմ, ինչքան պետք ինձ խափեք։ Ալի, բժիշկները ինչ են ասում։ Առաջնորդները այսօր ժամը 9-ին Pan Armenian TV-ի եթերում։